Շրջանային ժողովի նախագահի աշխատասենյակում հերթական նիստից մեկ օր առաջ կայացավ բյուրո, որին ներկա էին Սակրեբլոյի նախագահ, հանձնաժողովների նախագահները, քաղաքապետ, էկոնոմիկայի ծառայության ու ֆինանսական ծառայության պետերի հետ։ Հերթական բյուրոն է, բյուրո յուրաքանչյուրում ունենք 5 հարց։ Հետևյալն է. Նրանց միայն ուծված ավականով վրացական երազանք դեմոկրատական Վրաստան կոմպակտության անդամներ դուրս գալու մասին իգիտություն ընդունել Զեկուսով Իրիցյան։ Նրանց միայն ուծված ավականով խմբակցությունների հիմնադրման և նախագահական ընդունության մասին իգիտություն ընդունել Զեկուսով Իրիցյան։ Նրանց միայն ուծված 17 թվականի բյուջեի համաձայն հաշվետվության կատարման լսման գրանցման մասին Զեկուսով արձումային։ Նրանց միայն ուծված ավականությունում եղած փոքրագյուղի կուլտուրայի տան շենքի տարածքից Սիդնեի կոմունիկացիայի սարքավորումը տեղադրման համար 5 մետր քառակուսի էլեկտրաէներգիայի ապահովված տարածքի հատկացման համաձայնություն տալու մասին Զեկուցով Մկոյան, Պետական տարածքների զարգացման գործակալության նորոգ միջազգային ուսումնասիրի Գամգիովայի ներկայումս Մերիայի միջև 15 թվականի դեկտեմբերի 18-ի կնքված ուսուցիչի պայմանագրի 30 տարվա ժամկետով միջև 47 թվականի դեկտեմբերի 18-ը երկարացնելու համաձայնություն տալու մասին Զեկուցով Մկոյան։ Համաձայն եք այս կերպորակարգը ընդունել։ Ֆինանսական ծառայության պետը ներկայացրեց բյուջեով նախատեսված ու տարբեր հիմնարկություններին հատկացված գումարաչափերը, թե մունիցիպալ բյուջեից ողջությամբ ինչքան գումար է գնացել։ Մինոսկինդայի քաղաքապետ Երան Տերեգասնին է, որ շրջանի բյուջեի եկամտային մասը 2017 թվականի 9 ամսվա ընթացքում կատարվել է 86.15%։ Պլանով նախատեսված 6.561.700 լարի փոխարեն 5.673.900 լարի, կամել պլանով նախատեսվածից 877.800 լարի փոխարեն։ Սեփական եկամուտը կատարվել է 88.1%։ Պլանով նախատեսված 2.525.000 լարի փոխարեն 2.224.200 լարի, այդ թվում եկամտահարկը կատարվել է 65.4%։ Պլանով նախատեսված 380.000 լարի փոխարեն 248.600 լարի, գույքահարկը կատարվել է 83.6%։ Պլանով նախատեսված 1.940.000 լարի փոխարեն 1.622.300 լարի, ոչ հարգային եկամուտները կատարվել է 76%։ Պլանով նախատեսված 185.000 լարի փոխարեն 325.700 լարի, ոչ ֆինանսական ակտիվների նվազեցումից առաջացած եկամուտները կատարվել է 138%։ Պլանով նախատեսված 20.000 լարի փոխարեն 27.500 լարի, պետական բյուջեից ստացել են 3.759.700 լարի, պլանով նախատեսված 4.036.700 լարի փոխարեն։ Բյուջեից ասային մասը կատարվել է 74.8%։ Պլանով նախատեսված 8.211.000 լարի ծախսվել է 6.140.500 լարի, հավաքանու համար պլանով նախատեսված 500.100 լարից ծախսվել է 346.300 լարի, քաղաքապետարանի համար պլանով նախատեսված 1.420.900 լարից ծախսվել է 984.900 լարի, այս տային ֆոնդը դերույթամբ ֆինանսավորվել է 80.000 լարի, նախահաշվարկային փաստաթղթերի համար նախատեսված 152.000 լարից ֆինանսավորվել է 22.218.000 լարի, այստեղ 103.000 լարին նախատեսված գումարը, որը տալիս է նախարարությունը, 50.000 լարից բարձր շինարարությունները ստուգող կազմակերպությունը, նրանք դեռ գումար չեն ստացել։ Զինվորական ծառայությունը ֆինանսավորվել է 42.000 լարիով, պլանով նախատեսված 60.000 լարից, ենթակառույցների համար պլանով նախատեսված 4.465.400 լարից ֆինանսավորվել է 3.570.600 լարի, այդ թվում ճանապարհների շինարարության համար պլանով նախատեսված 2.446.900 լարից ֆինանսավորվել է 2.435.000 լարի, կամուրջների շինարարության համար նախատեսված 27.200 լարից ֆինանսավորվել է 8.200 լարի։ Պարոն Արզումանյանի զեկուցումից հետո Սակրեբլոյի անդամների կողմից հարցեր առաջադրվեցին զեկուցողին առավել շատ հարցեր ուղղել շրջանային ժողովի նախագահը։ Հարցս առաջինը՝ ռեզերվի ֆոնդը, պաստային ֆոնդը։ Ուրեմն, ինչքան գիտեմ, 5 ամիս առաջ պաստային ֆոնդը մեր սպառված էր։ Երկրորդը՝ ենթակառուցվածքների գծով։ Այստեղ 80%
պլանը կատարված է, չէ՞, այսինքն 9 ամսվա ընթացքում։ 80%։ Ես կասկածում եմ։ 50-ը 20% ինչ որ մնացել է, եթե չի կատարվի, տեղափոխվի դա։ Ապա ի՞նչ մստու կտակ ստրայթիստը ու նաս ստադիս։ Նախատեսել էինք ռադարների համար 42,000 ճակատագիրը անհայտ է, սվետաֆորների համար նախատեսած գումարը նույնպես ճակատագիրը անհայտ է, այդ հարցին պատասխանեմ, և կուլտուրայի սպորտի համար նախատեսած 583,000-ից մենք մինչև 9 ամսվա ընթացքում նորից շատ խնդրեցինք Տիկին Մոսյանին ձեր համապատասխան ծառայություններին, իրանք պլանով նախատեսած այս տարվա ծախսերը թող ներկայացնեն մեզ։ Խնդրեցինք շատ ու շատ պասիվ վերաբերվում ցույց տվեցին, բնականաբար մենք 12 ամսվա կատարողական ընդունելուց անպայման նորից մենք իրանք կտեսնենք ձեր հետ միասին, և վերջինը այս տրադիցիոնի մերապրիատյաներն ու կան, այդտեղ պլանը մենք չունենք, թե ինչ է ծախսված այս գումարը։ Խոսքը ռադարների մասին է, որի համար նախատեսված է 42,000, այս պահի դերությամբ քաղաքապետի առաջ տեղակալը գտնվում է Թբիլիսիում, այս ռադարների հետ կապված, այդ ռադարների փոխանցումը կադարված է ոչ լրիվ, այդ տեղադրված է MVD-ի պահեստում, չէ տեղադրում իրենց վերա, իմ բերեն դեստեր, իրենց տեղադրեն, դեր տեղադրման փողը մենք դեր չենք, մենացած գումարները փոխանցած է։ Ուրեմն ռեզերվի ֆոնդի, պահոստային ֆոնդի մասին տեղեկացնեմ, այդ գումարը լրացությամբ իրոք մոտ 3 ամիս է չեկա ծախսած է, հիմնականում այդ գումարը ուղված է քամիներից, կետուրների տուժելուն, զենհալից պատկանդվելուն, տեված է գերեզմանատան քարի, ոչխարների գայլ ուտելու հետ կապված այդպիսի։ Էլեկտրաէներգիա, այս լույսերի բանին ունենք, մնացականը մերցիկին հիմնար, կոմունալ հազարստվում, այս ապսուրժանի սվետաֆորը վիշխուր, այդ որ մեր չենք մեծնը, մեծուսել ենք առանձին, պրյամոյ դոգով որ գենենք, հայմի ստեղենք այնանք արդեն մեծնը, պրյամոյ դոգով որ գենենք, որ կարուպցիա լի, բան լի, հետո վիշխուր լույսերը փոխեք, լամպուշկաները փոխեք, ծաբժորինը, որովհետև ինք ունի անբալանսման սարքավորում չէ, սվետավորները բարձրության վերա են, չի, մենք ինչ իմաստ ունի, որ առանձին, այդիկ է չմաստ։ Այդիկ միացուցեք, Քննարկվեց նաև լույսերի հարցը, վերջնորերին բազմաթիվ են քաղաքացիներից ստացվող բողոքները, որ գիշերային լուսավորման ցանցը չի աշխատում։ Այդ հարցով քաղաքապետին դիմեց Սակրեբուլոյի փոխնախագահ Կոնստանտին Վարդանյանը։ Насчет освещения, вот у нас здесь некоторые депутаты поднимают постоянно вопрос. Вот, например, в Катнаду, почему до сих пор не сделали это освещение? В чем проблема? Новое освещение, которое вот буквально из Пещерс переводили в Ворожский угору, Катнаду, Неринде, Хенчану, Кейсен, Неш, Менки, Есинкас. Անձամ պետել եմ, շերջել եմ, տեսել եմ, ու մենք մեր մունիցիպալիտետը ինչ ֆունկցիա որ կար էլ վերջացուցել տվել ենք ֆիրմային, Լոմիձեին ֆակտիչսկի իրեն պարտականությունը էլեկտրոկամպանիային հետ, իրենք իրար հետ ունեին պրոցեդուրաներ փոխանցելու մոմենտով, ինքը չէր փոխանցել կամպանիային, կամպանիան վառել էր լուսը գծետը նիձել ու իլի ձեսիտ նի է, չիրը ձեսիտ նի ապյած ավտուլ չիլ, բանամուշտով վերջացել էր փողը, հետև մենք շատ երկար ժամանակ էդ մարդուն հետ չենք կենը կաբնովի, վերջապես այդ մարդ հակազում այդ սպա աշրիտքի ուրիշ մարդու է փոխանցել փողը, այս կամպանիային չէ փոխանցել, այս մենացել է այդի ֆարմալնեսներն, որ ինքը ուղե է իրենց հաշվանը, հաշվարգը ուղե որպիսի միասնում։ Դեպյան ֆիրման կազմակերպությունը փոխանցեք փողի 50%-ը, մենացած 50%-ը հաշվիչները տեղադայելուց հետո, այսինքն ֆիրման սկզնական 50%-ը տեղափոխելուց հետո, արդեն 50%-ը էլեկտրոկամպանիային փողը չէ հասա։ Սամվել Իրիցյանը ներկացրեց, որ Սակրեբուլոյի 24 անդամներից 15 իրենց ցանկությամբ դուրս են եկել վրացական երազանք դեմոկրատական վրաստան խմբակցությունից և կազմել նոր խմբակցություններ։ Իր ունեցավ վրացական երազանք դեմոկրատական վրաստան խմբակցության նիստը, որտեղ մեր 24 անդամից 15 անդամը ներկացրել ցանկություն են հայտնել դուրս գալ մեր խմբակցությունից, հրացական երազանք դեմոկրատական Վրաստան
խմբակցությունից նոր խմբակցություններ կազմելու համար։ Այո։ Ասնին օգին իրենց դիմումները ստուգված են մեր խմբակցության նախագահ եւ աշխատակազմի կազմի կողմից եւ ներգրավել են իրավաբանական հանձնաժողով, որպեսզի մենք հարցը տեղափոխենք բյուրո եւ այսօր մենք կատարել ենք նիստ եւ տեղափոխել ենք բյուրո, որպեսզի այդ 12 անդամը 15 անդամը կարդան Սեդա Դարպինյանը, Անդրանիկ Խաչատրյանը, Մամվել Աբգարյանը, Վերեժ Մուրադյանը, Հարություն Օգանեսյանը, Ոսկան Լոյանը, Վաղինակ Արզումանյանը, Դավիթ Դուրգարյանը, Գրիգոր Շամիլյանը, Ասկանազ Մարկոսյանը, Սերգեյ Ադումյանը, Սամվել Դարպինյանը, Վալերիկ Բեզոյանը, Գյորգի Չապանյանը եւ Անդրանիկ Ղարաբեդյանը։ Ինչև որակարգի հարցերը կքննարկվեն վաղը նիստի ժամանակ։